Մարդիկ եկել են փողոցից, անցել են եւ դառել են երկրի իշխանություն։ Մասնագետ չեն անվտանգության ոլորտում մանավանդ, ինչ շատ է հետաքրքրում եւ շատ է անհանգստացնում հենց այդ ոլորտը։ Չկա, մեկի անունը տվեք այսօր, որ զբաղվում է անվտանգության, ղեկավարում է անվտանգության ոլորտը եւ դրա մասնագետն է եւ երբևիցե եղել։ Անվտանգությունը դա ցանկությունների խաղալիք չի։ Չի կարող երկրի ղեկավարը, պաշտոնատար անձը ելնելով սեփական շահերից փոխի անվտանգության համակարգ, փոխի անվտանգության ձևեր։ Այդ ամենը գիտություն է։ Մեզ փոքր մոդուլային ատոմային կայաններ են առաջարկում, որը Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ մի տեղ չի կառուցել։ Իր սեփական տարածքում դա գոյություն չունի եւ պարզ չի դրա շահագործման էֆեկտիվությունը, իսկ մենք դարձրել ենք փորձադաշտ եւ սա մտահոգիչ է։